ակտիվ, ավելի հստակ եւ ավելի կոնկրետ հարցեր բարձրացնել։ Միանգամ չի նոր նշել եմ, հայ-ռուսական հարաբերությունները ավելի լավ երբեք չեն եղել։ Հա, ի՞նչն էր, ի՞նչ նկատի ունի այդ ավելի լավ ասվածը։ Գիտեք ինչ, այդ փոխադարձ, տեսեք, այդ փոխադարձ անցալումը եւ խնդիրների անկեղծ ազնիվ բարձրացնումը եւ լուծումներ գտնելու տրամաբանությունը, որը որ մենք ներմուծել ենք, այսպես ասած, մեր քննարկումների մեջ, միանշանակ դրական է անցալվել մեր գործընկերների կողմից եւ դա միայն լավն է տալու մեր երկու երկրներին։ Միջև հիմի Ռուսաստանի նախագահ, որպես այդպիսին այդ չի եղել, որի մասին խոսում են դեռևս անցած տարվանից, հա, նախատեսվում էր հունվարին, բայց միջև հիմի ձգձգվում է, ի՞նչն է պատճառը ձեր կարծիքով։ Ես կարող եմ ձեզ ասել, որ այս տարվա մեջ մենք այց ունենք եւ ոչ միայն Ռուսաստանի նախագահի այցը, կարծում եմ Ռուսաստանի նախագահի այցերը բավականին երկար ժամկետով են նախատեսվում, իսկ այնինչ մի տարի առաջ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում, դրանից հետո ընտրությունները, որոնք որ հետևեցին, դա ուսուտ տեխնիկական պատճառ է եղել, դուք շատ լավ գիտեք, որ շփումները երկու երկրի ղեկավարների միջև ամենահաճախակի եւ ամենաջերմ բնույթն են կրում, ուստի ուսուտ տեխնիկական, եւ ես արդեն ասացի, որ այս տարի նախատեսվում է ոչ միայն մեր Ռուսաստանի գործընկերոջ նախագահ, Ռուսաստանի նախագահի, այլ նաեւ տարբեր երկրների այց հայաստանի կոմպոնենտները, հա, ըստ էության, որոնք արտախորհրդարանական նշում են, պետական այցով երբեւե չի եղել Խաշինյանը կարծում եմ իրենք այնքան են շփվում, որ արդեն որևիցե մեկը չի կարող ֆիքսել, որն է պետական, որը ոչ պետական։ Ես արդեն ասացի, որ ամենահաճախակի շփվող երկրի ղեկավարներն են Հայաստանի Հանրապետության ղեկավարը եւ Ռուսաստանի դաշնակիցը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ հայ-ռուսական հարաբերությունները մի նոր մակարդակի են վերվելու եւ նոր որակի են վերվելու։ Ինչ փոփոխություններ եք դուք նկատում, հա, նախկինում ինչպես։ Ես արդեն ասացի դրա մասին, ես արդեն խոսել եմ դրա մասին։